Լարված իրավիճակ Արարատի մարզում, Դալար գյուղում 30-ամյա երիտասարդի սպանությունից հետո անհայտ անձկամ անձին քրկիզել են սպանություն կատարողի տունը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանապետի հրամանով աշխատանքից ազատվել է մարզի ոստիկանապետը։ Քիչ առաջ արտակարգ դեպք է տեղի ունեցել Արարատի մարզում։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության 911 օպերատիվ կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ Դալար գյուղի Գրիբայադով փողոցի տներից մեկում հրդեհ է բռնկվել։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, օպերատիվորեն ժամանել են Արտաշատի Հրշեջ փրկարարական ջոկատից 2 մարտական հաշվարկ։ Ֆոտոլրագրողը հայտնում է, որ ըստ նախնական տեղեկությունների նշված տունն այն անձը կամ անձին քրկիզել են այդ տունը պատկանելու նշված գյուղի բնակիչ 20-ամյա Սերյոժ Սիմոնյանին, ով այսօր քննիչի որոշմամբ ձերբակալվել է համագյուղացուն 30-ամյա Գևորգ Պետրոսյանին սպանելու կասկածանքով։ Այս պահին գյուղ են ժամանել ոստիկանության Արարատի մարզային վարչության, ոստիկանության Արտաշատի, Արարատի Մասիսի և ոստիկանության մեծ թվով ծառայողներ, քանի որ գյուղացիները մի պահարկել են հրշեջներին, որպիսի մոտենան հրդեհի վայրին։ Գյուղ են ժամանել Հայաստանի Հանրապետության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության մեծ թվով ծառայողներ, ժողովրդին հայտնի սև բերետները։ Այս պահին հրշեջները տեղում աշխատում են, սակայն իրավիճակը գյուղում լարված է։ Սպանվածի մասին էլ գյուղացիները նշում են, որ նա գյուղի ամենահարգված ու սիրված երիտասարդներից է եղել, երբևէ վատ կողմ չի ունեցել ու զայրույթ ու զարմանք են ապրել, թե ինչու են ասպանվել։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով քիչ առաջ էլ հայտնի դարձավ, որ ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ-մայոր Վահե Ղազարյանի հրամանով աշխատանքից ազատվել է ոստիկանության Արարատի մարզային վարչության պետ Գրիշա Ամիրխանյանը։ Ավելի վաղ հայտնել էինք, որ սպանություն է տեղի ունեցել Արարատի մարզում։ Արտաշատ բժշկական կենտրոնից ոստիկանության Արտաշատի բաժինը հազանգ էր ստացվել, որ կցքավանդակի ձախ կեսի առաջնային մակերեսից կտրած ծակած վերքեր թվով 2 ձախ բազկի կողմ նային մակերեսի կտրած վերքեր թվով 2 գլխի գագաթնային շրջանի պատրված արյունոսող վերքով ախտորոշմամբ իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի, ով գիտակցության չգալով մահացել էր։ Ինչպես հայտնել է ֆոտոլրագրողը, հիվանդանոց էին մեկնել ոստիկանության Արարատի մարզի վարչության պետ Գրիշա Ամիրխանյանը, ոստիկանության Արտաշատի բաժնի պետ Արտյոմ Ոսկանյանը։ Ժամանել էին նաև Հայաստանի քնչական կոմիտեի Արարատի մարզային քնչական վարչության պետի տեղակալ Թադևոսյանն ու նույն վարչության հատկապես կարևոր գործերով ավակ քննիչ Նորիկ Այվազյանը։ Ոստիկաներն ու քննիչները պարզել էին, որ մահացածը Արարատի մարզի Դալար գյուղի բնակիչ 30-ամյա Գևորգ Պետրոսյանն էր։ Փաստի առթիվ Արարատի մարզային քնչական վարչությունում հարուցվել էր քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Շամշյանի տեղեկություններով Արարատի մարզի ոստիկաներն ու մարզային քնչական վարչության քննիչները տաք հետքերով ձեռնարկելով անդրաժեշտ օպերատիվ հետախուզական և քնչական համատեղ գործողությունները նշված սպանությունը կատարելու կասկածանքով Արտաշատի ոստիկանության էին բերման ենթարկել Դալար գյուղի բնակիչ 20-ամյա Սերյոժ Սիմոնյանին։ Պարզվել էր, որ նույն օրը ժամը 00-ի սահմաններում իրենց գյուղի Սաղաթելյան փողոցում Սիմոնյանը վիճաբանել էր Պետրոսյանի հետ, որի ընթացքում իր մոտ եղած մահակով հարվածել էր վերջինիս գլխին, իսկ հետո դանակ հարվածել կրծքավանդակին։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։